Խնդրման նշեք, թե Ռոբերտ Քոչարյանի դեմ իրականացվող հետապնդումը որքանով կարող է կապ ունենալ Արցախի հարցի հետ։ Այս մեկ տարվա ընթացքում տեսակետներ հնչեցին, որ կա Բոլթոնի պլան եւ Ռոբերտ Քոչարյանը կարող է խանգարել դրա իրականացմանը։ Արդյոք Քոչարյանին կալանքի տակ պահելը եւ նրա դեմ հետապնդումը կարող է կապ ունենալ վերոնշյալի հետ։ Շնորհակալություն, նայեք, ես անկեղծ ասած երբևէ դավադրությունների տեսության կողմնակից չեմ եղել։ Ես երբեք ամենադեպս աշխատել եմ, ուրեմն ներքին գործընթացները չկապել, անտեղի չկապել, այսպես ասեմ, ուրեմն մեծ աշխարհակաղակական այսպես գործընթացների հետ։ Բայց սա այն դեպքն է, որ երևի թե իմաստ ունի որոշ ուշադրություն դրան դարձնել։ Այսինքն դուք գիտեք, նախագահ Քոչարյանը Ղարաբաղյան կարգավորման գործընթացը, այսպես ասենք, ընդունել է այն վիճակում, երբ որ մենք ունեինք, ուրեմն վերջի փաստաթուղթը եղել է Լիսաբոնի փաստաթուղթը 96 թվականի, որտեղ Հայաստանը իհարկե վետոյի իրավունք էր կիրառել, բայց պարզ էր, որ համաշխարհային հանրությունը տեսնում է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, եւ դա աստեյության չերել կննարկվում։ Ինքը ընդունել է կարգավորումը այն շրջանում, երբ Տեր Պետրոսյանը իր հայտնի պատերազմ թե խաղաղություն հոդվածով էր հանդես եկել եւ աստեյության համոզում էր, որ մինչեւ Ղարաբաղը չտանք, լավ չենք ապրի, այսինքն մինչեւ այս հարցը չլուծենք, ասում էր, դե վատ տարբերակ է, բայց հետո վատարագույնը կլինի։ Նա այս վիճակում ընդունել է գործը։ Վերջում, երբ որ ինքը ուրեմն հեռացել է նախագահի պաշտոնից, մենք ունեցել ենք մի փաստաթուղթ, խոսքը նույն մադրիդյան փաստաթղթի մասին է, որին Երևանը մինչև վերջ համաձայն չի եղել, ասել է, որ մեծ վերապահումներ ունի այդ փաստաթղթի վերաբերյալ, բայց այնուամենայնիվ այդ փաստաթղթում ամրագրված է, որ Լեռնային Ղարաբաղի ապագան որոշվելու է իր բնակչության ազատ կամարտահայտման միջոցով, որի արդյունքները մենք կարող ենք, չէ՞, ենթադրել։ Այսինքն, ահա եղել է այսպիսի մի ամբողջ գործընթաց, որի բնականը հեղինակը եղել է նախագահ Քոչարյանը իր թիմի հետ միասին։ Այսինքն, մտածել, որ սա պատահական է տեղի ունենում, ես մյուս կողմից չէի ուզենա։ Հետո տեսեք, մենք ունենք այդ նույն փիլիսոփայությունների, այդ Սերգոջյան լավ չես ապրելու եւ զարգանալ ու ոչ մի բան չզիջել, զարգանալ ուժեղ Ղարաբաղով, Ղարաբաղը դիտել ոչ թե որպես բեռ, ինչպես ասես նախագահը, այլ որպես հնարավորություն։ Մենք ունենք այսօր այս երկու փիլիսոփայությունների բախում, դա ակնհայտ է։ Հիմա նաեւ այս կոնտեքստը կա, այսինքն չտրվելով վերլուծություններին, որոնց անկեղծ ծանոթացել եմ, ամբողջությամբ գիտեմ, չտրվելով այդ վերլուծությունների դրամբանության, այնուամենայնիվ չեմ կարող չնկատել դրանց ուրեմն կապը իրականության հետ։ Շնորհակալություն։ Մենք առանձին սոցհարցումներ երբեք չենք հրապարակել, բայց բարեբախտաբար հնարավորություն եմ ունեցել ծանոթանալ այլ սոցհարցումներին, որոնք կատարվել են ուրիշ ընկերությունների կողմից, ուրիշների պատվերով։ Ես բնական է, քանի որ դա կոնֆիդենցիալ բնույթ է կրել, ուղղակի տեսել եմ, այսպես ասած ծանոթացել եմ այդ տվյալներին, պետք է ասեմ, որ բավականին կանխատեսելի պատկեր ունենք, ինչ որ կանխատեսում ենք մեկ տարի առաջ, այսինքն մենք կանխատեսում ենք, որ այս գործընթացների արդյունքում այն կեղծիքը, որը կա նախագահի հետ կապված, այդ չգիտեմ արյունը, չգիտեմ միլիարդները, դրա դուրս գալու հետ մեկտեղ, որի դեմ մենք չեմ թաքցնում, երբեք չենք պայքարել։ Այսինքն մեկ երկու հարցազրույց ենք տվել եւ համարել ենք, որ մարդիկ կհասկանան, բայց թերագնահատել ենք ուրեմն պրոպագանդայի ուժը, որը այն ժամանակ եղել է, չեմ թաքցնում, թերագնահատել ենք։ Հիմա այս մեկ տարվա ընթացքում մենք կտրուկ փոփոխություն ունենք, բարեբախտաբար, եւ ես չեմ կասկածում, այդ փոփոխությունը շարունակվելու է դեպի պոզիտիվ, որովհետև նախագահ Քոչարյանի ժառանգությունը, այն դրական ժառանգությունը, որը ունի, դա մենք չենք կարող, գիտեք, այսպես փոխել։ Կարող ենք նոր բաներ փոխել, բայց հինը փոխել այլևս չենք կարող։ Ես
Այս գործընթացից ինչի եմ նաև ուրախ, թեև մենք շատ ծանրգին ենք դրա համար վճարում։ Մենք պետք է կարողանանք մի փոքր աբստրակտ տեսանկյունից նայել։ Հիմա այս մեր սերունդը անցնելու է գնա, այսինքն ոչ մեկ հավերժ չի։ Ես ուրախ եմ այն պատճառով, որ այս գործընթացները կավարտվեն և տարիներ, տասնամյակներ, հարյուրամյակ հետո մեր նորագույն պատմության ամենանշանավոր դերակատարներից մեկը ուրեմն կմտնի պատմության մեջ առանց այդ սին մեղադրանքների, որոնք կային մինչև հիմա։ Այդ տեսանկյունից ես գործընթացը բացարձակ դրական եմ համարում։ Հիմա ինչ վերաբերում է դատական փոփոխություններին, բարեփոխումներին, ռեֆորմներին եւ այլն, ուրեմն Արմեն Դանելյաններ չպետք լինեն դատական համակարգում։ Դա չի քննարկում, այսինքն ոչ ոք չի ասում, որ բոլոր դատավորները լավն են, բայց ոչ ոք չէ պետք է ասել, որ բոլոր դատավորները վատն են։ Դա չի ճանապարհը, այսինքն վերցնել մեգաֆոնը և մտնել դատավորների մեջ, փորձել գորգրալով ինչ-որ բան փոխել, դատարանները շրջապակելով ինչ-որ բան փոխել, ոչ ինչ բան չի ստացվելու։ Բարեփոխումները այդպես չեն արվում, գիտեք, ճանապարհն է բոլորովին այլ, այսինքն պետք է, այ ոնց որ հիմա նոր չէ, այդ վեթինգից հրաժարվում են, ասում են վարքականոնների փոփոխություն, պետք է գուցե ուրեմն իրենց կապերի կամ ասենք իրենց ունեցվածքի վերստուգման համակարգը պետք է փոխել, իրենց նշանակումը պետք է բարդացնել, իրենց գործունեությունը պետք է վերստուգման ինչ-որ մեխանիզմներ ունենա, բայց կան հիմնարար սկզբունքներ, որոնք փոխել չի կարելի։ Այ մենք երբեմն ասում ենք պետությունը ինչ է, չէ՞, պետությունը դատավորներն են, պետությունը չինովնիկական համակարգն է, որը մնում է, իշխանությունները փոխվում են, կառավարությունները փոխվում են, չինովնիկական համակարգը, պետական ծառայողների համակարգը և դատավորները մնում են, հենց նրանք են պետությունը։ Մենք որ ասում ենք պետության հարատևություն, հենց մեծ հաշվով նրանց ի նկատի ունենք։ Հիմա դուք պատկերացնում եք այսօր, որ աջ ու ձախ գոռում են կոռուպցիայի մասին, որ ասում են 30 տարի մենք ոչինչ չենք ունեցել, հիմա նոր ենք ստեղծում, դա ապերախտության գագաթնակետն է։ Այսինքն մի քանի սերունդ պետական ծառայող ստեղծել են պետական ապարատը, մի քանի սերունդ զինվորականներ ստեղծել են բանակը, ստեղծել են դրա կանոնակարգերը, պատերազմի բողում է այդ բանակը ստեղծվել, նույն Ռոբերտ Քոչարյանը մեր բանակի Ղարաբաղյան մասի ստեղծողներից մեկն է։ Հիմա մենք ասում ենք այդ ամեն ինչը սխալ է, այդ ամեն ինչը սուտ է, դուք թալանչի եք, էս եք անում, են եք անում։ Մեր գործընկերներից մեկը, որին անձամբ ցավոք չեմ ճանաչում, ուղղակի եթերում եմ տեսել, հետաքրիր բան ասեց, ասեց այսքան դուք գոռում եք, ես նույնիսկ այդ բառերը չեմ ուզում արտաբերել, թե բանակում ինչ են թալանում, որտեվ այդ լեքսիկոնը անհարիր եմ համարում երկրի ղեկավարի և քաղաքական գործչի համար, թե ինչ են բանակից գողանում, թե զինվորը ինչ չունի, ես չեմ ուզում դա արտաբերել, բայց այդ մեր գործընկերը շատ լավ բան ասեց, ասեց ես նայել եմ թվերը, հրապարակված, որտեղ քրեական գործերով հետ է բերվել մի գումար, որը կազմում է բանակի ընդհանուր բյուջեի 0, չգիտեմ, 50 կամ 55 կամ 70%-ը։ Դա նշանակում է, որ բանակում համատարած կոռուպցիա է, այսինքն մի սպա, որը պաշտպանության նախարարությունը առավոտյան գնում, երեկոյան գնում է տուն, իր մասնագիտական պարտքը կատարած համարելով, իր պետք է ամաչի, որ է տեղի աշխատում։ Ես վստահ եմ, լավ մասնագետները և բանակում, և պետական ապարատում, և դատարաններում ավելի շատ են, քան վատերը։ Ես վստահ եմ դրան, ինչպես վստահ եմ, որ լավ մարդիկ ավելի շատ են, քան վատերը աշխարհում ընդհանրապես, բայց չի կարելի, նորից եմ ասում, վերցնել այդ մեգաֆոնը ու մտնել այդ բարդ ոլորտների մեջ, եղբայր չես հասկանում, հարցրու նրանց, ովքեր հասկանում են։ Այդ դատարանների պատմությունը ինչ էր, լե հիշեք այդ իրար վրա գրված, ընդ որում Ռոբերտ Քոչարյանի ազատվելուց անմիջապես հետո, այդ իրար վրա գրած այդ բաները, այդ պոստերը Facebook-ում, հետո առավոտյան այդ ուղիղ եթեր, չգիտեմ, հետո էս այն տեքստը, հետո այդ ժողով անիմաստ, հետո այդ շրջապակումը, մի հատ հիշեք, դա այդպես են բարեփոխում համակարգը, այդպես համակարգը ոչնչացնում են, ջարդում են, կոտրում են, դարձնում են ամբոխավարական տրամաբանության մեջ ապրող ինչ-որ մի համակարգ, այնպես որ գիտեք, դրան մասնագետ կա, օրինակ ես բազմիցս ասել եմ, ես
փողոցում, չգիտեմ, ոնց են կազմակերպում, օրինակ, ոնց կարելի է փողոց փակել, օրինակ, ես չգիտեմ դրա ձևը, ես դրանով չեմ զբաղվել։ Ու ես չեմ պատրաստվում, գնամ հիմա պարկեմ փողոցում, ասեմ, եղբայր, սա քաղաքական ակցիա, վրես մի քշի, ես չեմ կարա դա անում։ Ես ուրիշ գործ եմ կարողանում անել, գիտությամբ եմ զբաղվում, այլ հարցերով եմ զբաղվում, չթվարկեմ։ Ես որ չգիտեմ, ես չեմ անի, կդիմեմ մասնագետի, կասեմ եղբայր, խնդրում եմ օգնիր, ես հարցանը, նույն խորհուրդը տալիս եմ իշխանություններին։